Աշխարհի չեմպիոն Տիգրան Պետրոսյանի անունը կրող շախմատի մանկապատանեկան մարզադպրոցի սան Սոնա Քոչարյանն այս մրցաշրջանում պատրաստվում է մասնակցել իր շախմատային կարիերայի ամենակարևոր փորձությանը։ Սեպտեմբերի 15-ին Վրաստանի Բաթում քաղաքում մեկնարկելու է շախմատի աշխարհի 12 տարեկանների առաջնությունը։ Սոնան պատրաստվում է այդ ստուգատեսին անհատական գրաֆիկով։ Ես եղել եմ փոխ չեմպիոնուհի Հայաստանի առաջնությանը, երբ 10 տարեկան էի, չնայած որ այս տարի ընկա 5-րդ տեղ, բայց Գյումրի Open մրցաշարում ես գրավեցի 12 տարեկան աղջիկների մեջ առաջի տեղը, շուտով գնալու եմ աշխարհի առաջնությանը և կցանկանայի, որ մրցանակով վերադառնայի այնտեղից։ Այս մրցաշրջանում Սոնան Հայաստանի 12 տարեկանների առաջնությունում բավարարվեց 5-րդ տեղով, սակայն Հայաստանի հավաքականի մարզչական կազմի կողմից հրավիրվեց հավաքական, քանզի ընդամենը մեկ ամիս առաջ փայլուն խաղաց Գյումրի Open միջազգային մրցաշարում, հաղթանակ տանելով աղջիկների մրցապայքարում։ Նա ունի իր կուրկնի դեմս հունգարական շախմատային հանճար Յուդիթ Պոլգարի։ Ես ուզում եմ նմանվել շախմատի գրոսմաստեր Յուդիթ Պոլգարին, որովհետև երբ փոքր էի, ես շատ էի սիրում նրան դիտելը, նրա շախմատը, և ուզում եմ նմանվել իրան։ Սոնան շախմատային ընտանիքի երեխա է։ Նրա հայրը մարզօջախի ուսմասվար, Շիրակի մարզի այս տարվա առաջնության հաղթող Արտուշ Քոչարյանն այսպես է բացատրում դստեր առաջխաղացումը։ Սկզբնական փոքր ժամանակներում, փոքր տարիքում ես էի զբաղվում Սոնայի հետ, բայց որ արդեն սկսեց մոդենալ պրոֆեսիոնալ մագարտակի, ոչ թե իմ գիտելիքները չէր բավարարում, որպես իր հետ զբաղվել, այլ նպատակահարմար կտանք ավելի լավ է իր հետ աշխատի ուրիշ մարդ, որովհետև ինքը ուրիշ մարզիչին մի տեղ կարող է ավելի լավ դասի, ինձ ավելի շատ նայում է որպես հայր, իսկ Սոնայի մեջ բոլոր մեր մարզիչներն էլ տեսնում են հեռանգարային պոտենցիալ, ինքը տարի է եղել օրինակ կորոնավիրուսից առաջ, բոլոր միջազգային մրցաշարերը հաղթել էր, Հայաստանի փոխ չեմպիոն էր դարձել, շատ մոտ էր չեմպիոնությանը, կես միավոր ընտամենը պակասեց, այս տարի ոնց որ թե մարզավիճակը նորից հավաքել է իրա, Գյումրի Օպենում ընդհանուր մասնակիցների մեջ զբաղեցրեց 8-րդ տեղը, որտեղ 150 հոգուց ավել էին մասնակցում ու տղաներ էին, իսկ աղջիկների մեջ լավագույն արդյունքներ, մի պա 5-5 միավորով ընդհանուր խմբում գլխավորում էր մրցաշարային աղյուսակը, շատ հետաքրքիր պարտիաներ էր խաղում, հուսուն ենք, որ ինքը այս տարի Բաթումից կվերադառնա մեդալով։ Սոնայի անձնական մարզիչ Էմմանուել Օհանյանը մեծ հույսեր է կապում առաջիկա միջազգային պաշտոնական մրցաշարի հետ։ Սոնայի հետ հիմ կոնկրետ վերջնախաղեր ուսումնասիրենք, քանի որ մի քիչ թույլ է վերջնախաղերից, ուզում ենք բացը լրացնել, որպեսզի ավելի հաջող հանդես գա մրցումներում։ Սոնայի սիրած սկզնախաղերից է անգլիական սկզնախաղը, ու Սոնայի կոնկրետ շախմատիս դառնալու կայացման գործում ուզում եմ նշել, որ շատ մեծ ներդրում ունի Տիրատորյան Դավիթը, մեր շախմատիստներից է, մարզի ուժեղագույն, ինչպես նաև նրա հայրը Քոչարյան Արդուշը, և շատ լավ սպասելիքներ ունենք, որ ավելի լավ հանդես կգա Սոնան աշխարհի առաջնությունում, շատ ուժեղ կազմ է հավաքվել, սպասելիքները մեծ են։ Սոնայի մոտ մի փոքր զգացվում է հոգեբանական մոտիվացիայի պակաս, դա երևաց նաև Գյումրիում կայացած միջազգային մրցաշարում, փայլուն սկիզբ թույլ վերջաբան։ Եթե նրան հաջողվի լուծել այդ խնդիրը, շնորհալի շախմատիստուց կարող ենք ակնկալել մրցանակային և ինչու՞ չէ չեմպիոնական արդյունքներ։ Սամվել Աղանյան, Ռաֆայել Ավետիսյան, այսօր։